Մալե գուրջանել էվ սախալի դասասոնը բելի ադգիլի եքնեպատ։ Սլեպիս գամալուբաշի միտավովուլ կուլտուրիստը դասոնեպիս պարգչի դիդի սամուշավովի միմ դինարովս։ Ակ մայցղոբա ռեկրիացիուլի Գուրջանշի երդ դրոս պոպուլարուլի կուլտուրիսը դա դասոնեպիս պարգի մալեց վել պունկցիաս դայիպնեպս, ռիապիլտացի շեմտեք պարգշի մոյցղոբա ռեկրիացիոլ դա դասասոնեպելի զոնեպի, կարկեցտեպա բաուշ Ադիոնս մուլտիպուլիկցի ուրի հաղաց պորմա մի եցա, ես արիս սակալատ բուրտով մոյդանի, իկրեպա պրեմ բուրտիստիս մոցկովելի, մինի պեղ բուրտիս ստադիոնից, ադղաց ոտխաս ադամիանձ է գակետեպա սկամևի, ձալիան լամազի սպերո Իքնեպա իգիվ է սկերի, ռոմելից սենտրս խոպս սապեխմավուլո բիլիքևի, դասոնեպլի ադգիլևի դա սամի իքնեպա ադգիլի, թավշեքրիս ադգիլ սոյեզախիան, ես իքնեպա ալբա ճադրակի իստույս գանսազգրուլիշ։ Գուրջանել Իմ դենի ուղավել է շախիտոտի եկ եկնում ուտ այդ եմ զվաղի ավ, սկամը բի եկո, մեր ատրակցիուն է բի եկո, ձալի ընկարգի եկո, ռա ադրի, ամ չեմ ախալգած դողաշի, մեր ուտոտ մայիշար ուղել ապեր, հոյց ուտխումստատիան Հավիստավոտ կերտով է նախրգը զբավշովի։ Հարգի իքնի մատու հիստանամետրոտ իքնի մակակետեմուլի դա իմ խիերուլ է բենիկա դա ասուպկատ կարգատ իքնի մակ ույլապերի գաղախլ է բուլի թանամետրովետ։ Ատղոս Դա ձալիան կարգի եղո, ձալիան կարգի իրու այի արվիցի նա դաղուվից կարի։ Եխլա թուկի ես իսև գաղտեպա դա այի չույն ախալ գազրտեպս, մի եցեմ ատիմի սաշուալ է բարով, իկ նորմալ որի կարգի դրոգահատ արոն, դա Սիլամազ է, բունեբի սիլամազ է, ձահան կարգի իկտեմ, ամի ես ալմուպի ամս։ Պարգիս միշեն է բլվա սամի միլիոն նախիվարի լարի չիտեպա դա սավարավոտոտ չեմ ոտգոմասը գայիխսնեպա, իգի պարլամենչի գուրջանիս մարջորութարի դեպուտատիս